Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը մինչ զեկուցող ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանին ձայն տալը ես ուզում եմ հրապարակել իմ ուղերձը բյուջեի նախագծի կամ ընդունման առիթով Հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանի Հանրապետությունը կանգնած է դժվարին մարտահրավերների առջև, դեռևս հաղթահարված չեն համավարակի և 44-օրյա պատերազմի տնտեսական, սոցիալական և անվտանգային աղետալի հետևանքները և մարտահրավերները։ 2021 թվականին տեղի ունեցած ազգային ժողովի ընտրություններով հաղթահարվեց քաղաքական ներքաղաքական ճգնաժամը և բավականին ամուր հիմքեր ստեղծվեցին համախմբման և դեպի ապագա նայելու հայ ժողովրդի ձգտման համար։ Օգոստոսին մենք ներկայացրեցինք կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագիրը, որը պետք է հիմքեր ստեղծի միջնաժամկետ հատվածում Հայաստանի Հանրապետության խաղաղ, կայուն և ներառական զարգացման համար։ Մեր նպատակադրումները, որոնք արտահայտված են 2022 թվականի բյուջեում և նաև գործունեության ծրագրում, հավակնոտ են և իրատեսական։ Մենք գիտակցում ենք, որ դրանք կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական և մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը և աշխատանքային մշակույթի վերափոխումը և զարգացումը։ Ամենակարևորը թերևս պլանավորման և իրագործման մշակույթն է, ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը բերում է կապիտալ ծախսերի թերակատարումների և հետևաբար կառավարության կողմից սահմանված նպատակների իրագործման դանդաղման և այսպիսով խոչընդոտվում է նաև տնտեսական աճը։ Այս առումով էական դեր ունի նաև մասնավոր հատվածի կարողությունների զարգացումը և դրան ուղղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ, իդեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության ոլորտում մրցունակ լինելու համար ներդրումներ են անում, այսպիսով ձգտելով ծրագրերն իրականացնել որակով և ժամանակին։ Կառավարությունը մտադիր է շարունակել այս ոլորտում ներդրումները խթանող քաղաքականությունը, դրա համար կիրառելով 3 հիմնական գործիք։ Առաջինը պետական գնումների համակարգի թափանցիկությունը, երկրորդը մրցույթի դրվող լոտերի ծավալների մեծացումը, երրորդը հուսալի ընկերությունների հետ հարաբերությունների պարզեցման ուղղված օրենսդրական նորամուծությունները։ Հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը թույլ կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը, որ իրենց հարկերը ծախսվում են առավել արդյունավետ և թիրախային։ Հայաստանի քաղաքացիները ամեն օր պետք է զգան կառավարության կողմից իրականացվող միջոցառումների ազդեցությունը իրենց կյանքի վրա։ Սրա կարևոր բաղադրիչ է հանդիսանում հասարակական լայն շերտերի ներգրավվածությունը բյուջեի կազմման և իրականացման տարբեր փուլերում, ինչի ուղղությամբ արդեն իսկ բավականին քայլեր են արվել նախորդ 3 տարիների ընթացքում և մեծ ուշադրություն է դարձվելու առաջիկայում ևս։ 2022 թվականի բյուջեն հենվում է 3 հիմնական առաջնահերթությունների վրա։ Առաջինը անվտանգության համակարգի բարեփոխում, երկրորդը ենթակառուցվածքների զարգացում, երրորդը կրթության և գիտության արդիականացում։ Մեծ ուշադրություն ենք դարձնելու անվտանգության ապահովմանը, առանց որի հնարավոր չի լինի իրագործել երկարաժամկետ զարգացման նպատակները։ Այս իմաստով կարևոր է ոչ միայն բանակի պաշտպանական կարողությունների արդիականացումը, այլև Հայաստանի Հանրապետության շուրջ բարենպաստ արտաքին միջավայրի ձևավորումը, Հայաստանի, Արցախի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու օրակարգի հետևողական իրագործումը։ Այդ օրակարգի իրագործման մեր տեսլականին մանրամասն անդրադարձել եմ կառավարության ծրագրի խորհրդարանական քննարկումների ժամանակ։
Այս իմաստով կարևոր է նաև տարածաշրջանային տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների վերաբացումը ու զարգացումը, որը կարող է որակապես փոխել Հայաստանի Հանրապետության տնտեսության բովանդակությունը և կառուցվածքը, լրացուցիչ խթան դառնալ ներհայաստանյան ենթակառուցվածքների զարգացման համար, ապահովել երկարաժամկետ ներառական տնտեսական աճ, Հայաստանի քաղաքացիների համար ստեղծելով հավասար պայմաններ տնտեսական գործունեության մեջ ներգրավելու համար, էականորեն բարձրացնել մեր երկրի գրավչությունը օտարերկրյա ուղղակի ներդրումների համար։ Նաև այս համատեքստում կրթության զարգացումը առանցքային նշանակություն ունի Հայաստանի համար, ուստի կրթության հասանելիությունը, ներառական զարգացումը և բովանդակային բարեփոխումը մեր երկարաժամկետ առաջնահերթությունն է։ Մեր նպատակն է անձի կրթությունը և շարունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ և անհատ լինելու միակ ճանապարհը։ Գիտության և տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս պրոցեսի տրամաբանական շարունակությունն է և այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր բանաձևեր։ Իհարկե հնարավոր չէ մեկ բյուջեով լուծել պետության առջև ծառացած բոլոր հարցերը, մենք պետք է դուրս գանք ամեն ինչ անելու և ըստ էության ոչինչ չանելու իներցիոն տեղապտույտից։ 2022 թվականի բյուջեում մենք ձգտել ենք զգուշորեն բալանսավորել կառավարության առաջնահերթությունները և միաժամանակ ապահովել տարատեսակ ֆիսկալ ռիսկերի կառավարելիությունը։ Մենք սահմանում ենք մեր ռազմավարական նպատակները և նրանց իրականացման առաջնահերթությունները այնպես, որ նրանցից յուրաքանչյուրի իրականացումը հիմք է ստեղծի մյուսների արդյունավետ իրագործման համար։ Մենք վստահ ենք, որ կառավարության ծրագիրը ունենալու է հաջող իրագործում, ապահովելու Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը և արժանապատիվ կյանքը։ Շնորհակալ եմ, խնդրեմ պարոն Խաչատրյան, զեկուցեք հարցը։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության քննարկման է ներկայացվում 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Այն ձևավորվել է կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագրի առաջնահերթությունների շուրջ և ներկայացնում է այն հիմնական ֆինանսական պլանը, որը պետք է երաշխավորի կառավարության ծրագրի իրագործման ուղղությամբ 2022 թվականին նախատեսված ծրագրերի և միջոցառումների իրականացումը։ Մինչև տարվա գլխավոր ֆինանսական պլանի բովանդակության մասին խոսելը ցանկանում եմ հակիրճ պարզաբանել, թե ինչպես է կազմակերպվել բյուջետային գործընթացը։ 2022-ի բյուջեի ծրագրավորումն ուղղորդվել է կառավարության գործունեության ծրագրի նպատակներով և առաջնահերթություններով և համապատասխանաբար գլխավոր ֆինանսական փաստաթղթում տեղ են գտել այն ծրագրերը և միջոցառումները, որոնք ուղիղ կապված են կառավարության գործունեության ծրագրով ամրագրված թիրախների հետ։ Կառավարության գործունեության ծրագիրը թիրախավորել է երկարատև բարձր տնտեսական աճի ապահովումը առնվազն 7% տարեկան։ Հետևաբար, բյուջեի նախագծով նախատեսվող տնտեսական, ենթակառուցվածքային, կրթական և սոցիալական նշանակության միջոցառումներն ընտրվել են այնպես, որ հանրային ֆինանսական ռեսուրսների մասով առկա սահմանափակումների պայմաններում լավագույն միջավայր ստեղծեն 2022 թվականին և հետագա տարիներին վեր նշված տնտեսական թիրախին հասնելու համար։ Կառավարության ծրագիրը կարևորել է պետության ֆինանսական կարողությունների ավելացումը և դրա հետ կապված հարկային եկամուտների զգալի ավելացման քաղաքականությունը։ 2022 թվականի պետական բյուջեով սահմանված հարկային եկամուտների նպատակադրումը դրա արտացոլումն է։ Նախատեսվում է, որ տարվա ընթացքում հարկեր համախառն ներքին արդյունք ցուցանիշը պետք է բարելավվի շուրջ 0.9%-ային կետով և 2022 թվականի ավարտին հասնի համախառն ներքին արդյունքի 23.4%-ին։ Բյուջեի ծրագիրը ուղղակիորեն արտացոլում է մակրոտնտեսական կայունության և դրա հետ կապված պետական պարտքը կառավարելի մակարդակի երաշխավորելու առաջնահերթությունը։ Նախատեսվում է, որ տարվա ընթացքում ծրագրվող ենթակառուցվածքային և տնտեսական զարգացման կարևոր նշանակության այլ կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար փոխառությունների ներգրավման արդյունքում պետական բյուջեի դեֆիցիտը կկազմի համախառն ներքին արդյունքի մոտ
3.2%, իսկ պետական պարտքը համախառն ներքին արդյունքի 60.2%-ը տարեվերջին։ 2022 թվականի բյուջեի ծախսերի հանրագումարը կկազմի 2.178.5 միլիարդ դրամ կամ համախառն ներքին արդյունքի 27.8%-ը։ Այն նախորդ տարվա պետական բյուջեով հաստատված ծախսերի նկատմամբ ավելի է 18.2%-ով։ Տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների բարելավման ուղղվող պետական ֆինանսական միջոցները կարձանագրեն աննախադեպ բարձր աճ։ Դրանք 2021-22 թվականին կհասնեն համախառն ներքին արդյունքի 4.4% մակարդակին։ Կապիտալ նշանակության ծախսերի հանրագումարը կկազմի մոտ 350 միլիարդ դրամ։ Մեծ թափ կստանան ռոռոկման ենթակառուցվածքների զարգացման աշխատանքները, այդ թվում ջրամբարաշինության նոր ծրագրերի իրականացումը։ Կշարունակեն բարձր մնալ միջպետական, հանրապետական եւ տեղական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների ուղղությամբ կատարվող ֆինանսական հատկացումները։ Մեծ ծավալով կավելանան սոցիալական ենթակառուցվածքների, դպրոցների, նախադպրոցական հաստատությունների, մարզադպրոցների եւ մարզասրահների, առողջապահական հաստատությունների կառուցման եւ հիմնանորոգման աշխատանքները։ Ենթակառուցվածքների եւ տարածքային զարգացման ուղղվող ծրագրերին բյուջեով նախատեսված հատկացումների հանրագումարն ընդհանուր գումարով կկազմի 278.6 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա հաստատված ֆինանսավորման համեմատությամբ ավելի է 31.6%-ով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի ոլորտներին հատկացվող ֆինանսավորումը կկազմի 223.3 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա համեմատությամբ ավելի է 27.4%-ով։ Կրթության տարբեր մակարդակներին վերաբերող ծրագրերում նախատեսվող հատկացումների հանրագումարը տարվա ընթացքում 171.1 միլիարդ դրամ է լինելու, որը 2021-ի բյուջեով հաստատվածից ավելի է 23.6%-ով։ 25.1 միլիարդ դրամ է հատկացվելու գիտության ոլորտի ծրագրերի ֆինանսավորմանը, ինչը մոտ 83%-ով ավելին է, քան հատկացվել է 2021 թվականի բյուջեով։ Սոցիալական ապահովության ծրագրերին հատկացվող ֆինանսավորումը սահմանված է մոտ 580 միլիարդ դրամ չափով, որը 2021 թվականի բյուջեով հաստատված գումարը գերազանցում է շուրջ 15%-ով։ Առանձնահատուկ է այն, որ այս տարվա ընթացքում նախատեսված ավելացումները թիրախավորում են հատկապես առավել խոցելի սոցիալական խմբերի պաշտպանվածության բարձրացումը, ինչպես նաև ներառում են ժողովրդագրական բարելավումներին միտված նոր ծրագրեր։ Ամփոփելուց առաջ ցանկանում եմ նշել, որ 2022 թվականի պետական բյուջեն բազմաթիվ դեպքերում ներառում է նոր այնպիսի ծրագրային նախաձեռնություններ, որոնք լինելով մեկնարկի փուլում հիմքեր են ստեղծում հաջորդ տարիների ընթացքում նույն ուղղություններով ավելի մեծ ծավալով զարգացումներ ապահովելու համար։ Ուզում եմ նշել նաև, որ 2022-ը լինելու է բյուջեով նախատեսված ծրագրերի իրականացման ընթացքը սպասարկող մեխանիզմների եւ կանոնակարգերի հղկման եւ կատարելագործման ժամանակաշրջան, ինչի արդյունքում մտադիր ենք բարձրացնել հանրության ֆինանսական միջոցներով իրականացվող ծրագրերի արդյունավետությունը։ Ծրագրերից յուրաքանչյուրի բովանդակության առանձնահատկություններին վերաբերող խնդիրների լուծման ճանապարհով պետք է հասնենք պետական ծախսերի ավելի բարձր արդյունավետության եւ որակյալ արդյունքների։ Պարոն վարչապետ, քանի որ առանձին ծրագրերի եւ միջոցառումների հետ կապված շատ մանրամասն քննարկումներ ենք ունեցել բոլոր գերատեսչությունների հետ, ուզում եմ ամփոփ ասել առանց դրանց բովանդակային առանձնահատկություններին անդրադառնալու, որ մեր համոզմամբ բոլոր էական խնդիրներին տրվել են համապատասխան լուծումներ եւ գործնականում չկա այնպիսի մի հարց, որը որ իր ծրագրային նկարագրությամբ եւ համապատասխան հիմնավորումներով ստացած լինենք եւ պետական բյուջեի 2022-ի նախագծի վերջնական փուլում դա արտացոլում ստացած չլինի, այնուամենայնիվ մենք պայմանավորվել ենք գործընկերների հետ, որ եթե լինեն տարվա ընթացքում, տարեսկզբին, տարվա միջին կամ ավելի ուշ ժամանակահատվածում հարցեր, որոնք որ այս փուլում բավականաչափ հասուն չեն իրենց բյուջեում արտացոլում ստանալու համար, ապա մենք ճկուն մեխանիզմներ ենք ունենալու դրանք ներառելու եւ համապատասխան ընթացք ապահովելու համար։ Այսքանը հակիրճ, խնդրում եմ նաև, որ մինչև հաստատումը նախագծի խմբագրման հնարավորություն տակ, այնտեղ փոքր աշխատանք կա խմբագրական նշանակության, մենք դա կանենք, նոր կներկայացնենք ստորագրման։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել։
Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, այո ճիշտ եք, մենք մանրամասն քննարկում ենք ունեցել աշխատանքային եւ ելի կունենանք քննարկում, առաջիկայում պլանավորում ենք նաեւ ծրագրային ֆորմատով քննարկումներ անել պետական բյուջեի նախագծի, բայց իհարկե հրապարակային քննարկումները նոր կսկսվեն եւ դրա գագաթնակետը կլինի խորհրդարանական քննարկումները, որտեղ կարծում եմ բոլոր հնարավոր մանրամասներով կբացվի բյուջեի նախագիծը, ես կուզենայի մի քանի ընդամենը ծրագրեր նշել, որոնք ոչ թե ամենակարևորն են, այլ պարզապես ունեն նշանային նշանակություն բյուջեի համար, ուզում եմ հատկապես կարևորել ընտանիքում երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ նոր ծնվող երեխայի ծննդյան կապակցությամբ դրամական աջակցություն նշանակելու ծրագիրը, որը պիտի մեկնարկի 2022 թվականի հունվարի 1-ից, այսինքն 22 թվականի հունվարի 1-ից ներառյալ ծնված յուրաքանչյուր երրորդ եւ հաջորդ նոր ծնվող երեխան ընտանիքում կստանա կառավարության աջակցությունը մինչեւ 6 տարեկանը ամսական 50,000 դրամի չափով Հաջորդ ուղղությունը, որի մասին ես ուզում եմ նշել, հետևյալն է, որ մենք այս տարի պիտի մեկնարկենք, այսինքն այս տարի մեկնարկել ենք, ես հույս ունեմ, որ 2022 թվականին ծավալները կլինեն արդեն կարգով ավելի, խոսքը դպրոցների եւ մանկապարտեզների շինարարության, հիմնանորոգման կամ վերակառուցման ծրագրի մասին է եւ ես ուզում եմ պայմանավորվենք, որ երբ որ մենք ընդհանրապես խոսում ենք որևէ կրթական հաստատության ստեղծման կառուցման մասին, պիտի նկատի ունենք ոչ միայն շենքշինությունը, այլև բովանդակությունը, որովհետեւ մեկը առանց մյուսի ուղղակի որևէ արդյունք չի կարող ունենալ կամ առնվազն արդյունքները չեն կարող լինել տեսանելի ենթակառուցվածքների զարգացման առումով պիտի ընդգծեմ ջրամբարաշինության մեկնարկի մասին մեր ծրագրերը եւ նպատակները եւ իհարկե ենթակառուցվածքների զարգացման առումով պիտի կարեւորեմ Հյուսիս-հարավ ճանապարհի Սիսյան ագարակ հատվածի շինարարության մեկնարկը, որ մենք հույս ունենք, որ 2022 թվականի ավարտին արդեն գործնականում աշխատանքները կսկսեն մասնավորապես Սիսյան քաջարան հատվածում եւ ջրամբարների շինարարության մեկնարկի նախագծման կամ շինարարության մեկնարկի հետ կապված նույնպես մենք բավականին բարձր նշաձող ենք դրել եւ այդ նշաձողերը հաղթահարելու համար մեզ անհրաժեշտ է ակտիվ աշխատել եւ արդյունավետ աշխատել իհարկե 2022 թվականի բյուջեի համատեքստում ես շատ կարեւոր եմ համարում այն արտաքին քաղաքականությունը, որը Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է նոր միջավայրում եւ այդ արտաքին տարածաշրջանային քաղաքականությունը մենք ձևակերպում ենք այսպես Հայաստանի, Արցախի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու անհրաժեշտությունը եւ հրամայականը եւ մենք կարծում ենք, որ իրոք այսպիսի նպատակադրման հասնելու հնարավորություն կա իհարկե որևէ մեկը չպետք է հույս ունենա թե դա հնարավոր կլինի անել 1-2 օրում կամ 1-2 քայլով գործողությամբ սա հետևողական աշխատանք է որը ինչպես ասել եմ մեզնից պահանջում է հետևողականություն շրջահայացություն սառնասրտություն եւ ամուր նյարդեր եւ մենք այս առումով պետք է քայլ առաջ գնանք մեր տարածաշրջանում եւ ընդհանրապես միջազգային միջավայրը Հայաստանի Հանրապետության շուրջ առավել բարենպաստ դարձնելու համար կապիտալ ներդրումների հետ կապված մենք արձանագրում ենք որ կապիտալ ներդրումների 350 միլիարդ դրամի պլանավորումը աննախադեպ ծավալ է երրորդ հանրապետության պատմության մեջ եւ հարգելի գործընկերներ այս նպատակի իրագործումը կախված է երկու
խոշոր սուբյեկտից առաջի սուբյեկտը կառավարությունն է, երկրորդ սուբյեկտը մասնավոր հատվածն է։ Ես ուզում եմ, իհարկե մենք առաջիկայում պլանավորել ենք հաջորդ շաբաթվանից կամ հենց վաղվանից մենք սկսենք այս թեման քննարկել։ Ես ուզում եմ նաև բոլորիդ ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա, որ նախարարությունները այսօրվանից արդեն պիտի սկսեն 2022 թվականի բյուջեով նախատեսված ծրագրերի իրագործման գործընթացը մասնավորապես կապիտալ ներդրումների մասով։ Ես ակնկալում եմ, որ բոլոր այն մրցույթները, որոնք պիտի տեղի ունենան, որոնք նախատեսված են 2022 թվականին ծրագրեր իրագործելու համար, այդ մրցույթները պայմանով, ինչպես թույլ է տալիս մեր օրենսդրությունը, օր առաջ կհայտարարվեն, որպեսզի հունվարի դրությամբ մենք արդեն մրցույթներում ունենանք հաղթողներ, որպեսզի գործընթացների բյուջեի կատարման հատվածը անպատե հետաձգումներ չունենա։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել նաև ես իմ ուղերձում նույնպես ասացի, որ շատ կարևոր է, որ մենք խթանենք, որ Հայաստանի Հանրապետությունում մասնավոր հատվածում զարգանան, ձևավորվեն այնպիսի կարողություններ, կատարվեն ներդրումներ, որոնք հնարավորություն կտան, որ նախ մրցույթների դրված ծրագրերի մասնակիցները լինեն որակավորված եւ նրանք հետագայում այդ ծրագրերը իրականացնեն պատշաճ ժամանակում եւ պատշաճ որակով։ Սա շատ կարևոր նպատակադրում է եւ պիտի ասեմ, որ սրա համար ամենակարևոր նախադրյալը հետեւյալն է, որ կարծում եմ այսօր մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում պետական գնումների գործընթացները, մրցույթները, ինչպես խոսույթում ոչ պաշտոնական ընդունված է ասել տենդերները, տեղի են ունենում հնարավորինս թափանցիկ, հնարավորինս արդար, հնարավորինս ազնիվ։ Եվ սա այդ ոլորտում ներդրումներ անելու ամենակարևոր խթանն է, որովհետև մարդիկ գիտեն, որ որևէ մրցույթում հաղթելու համար պետք է ոչ թե նախապես պայմանավորվել, այլ որևէ մրցույթում հաղթելու համար պետք է նախապես ներդրումներ անել, որակավորվել եւ հիմնավորել, որ իրենք ի վիճակի են այդ ծավալի աշխատանքը որակով եւ ժամանակին անել։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք մեր նշաձողերը, նաև մասնավոր հատվածը իր նշաձողերը պետք է բարձրացնի, մենք հիմա նախատեսում ենք օրենսդրական փոփոխություններ, որոնք ինչպես օրինակ մենք հարկային համակարգում ունենք օրինապահ հարկատու կամ հարկ վճարող համակարգ եւ այսպես հարկ վճարողներին ռեյտինգավորում ենք ինչ-որ իմաստով եւ մենք հիմա պատրաստում ենք օրենսդրական փոփոխություն, որի նպատակը պետական ներդրումների գործընթացը պատշաճ իրականացնող մասնավոր ընկերությունները ինչ-որ առումով կստանան կառավարության հատուկ գործընկերոջ կարգավիճակ եւ նրանց հետ հարաբերությունները կպարզեցվեն, որպեսզի կարևոր պետական նշանակության ծրագրերի իրագործումը եւ այդ գործընթացը ավելի արագ եւ որակով հնարավոր լինի կազմակերպել։ Ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի շատ կարևոր հանգամանքի վրա։ Երբ որ խոսում ենք պետական միջոցների արդյունավետ օգտագործման մասին, մենք որպես կանոն հաշվի ենք առնում որակը, որպես կանոն հաշվի ենք առնում գինը, բայց հաշվի չենք առնում գնագոյացման տրամաբանության մեջ հաշվի չենք առնում ամենաթանկարժեք մասը խնդրի, խոսքը ժամանակի մասին է։ Ի վերջո մենք խոսում ենք նյութական արժեքների մասին, որոնք կարող են կոնկրետ գնանշել, նույնիսկ հաշվարկել, թե ինչ արժի ամեն շենքը, ամեն կիլոմետրը եւ այլն, բայց պետք է արձանագրենք, որ ամենաթանկարժեք բանը ի վերջո ժամանակն է եւ այս առումով մենք պետք է կարողանանք մեր նույնիսկ պետական գնումների համակարգում այնպիսի ենթատեքստ ձևավորել, որ ժամանակը նույնպես որպես շատ կարևոր նյութական արժեք գնահատվի եւ մենք ծրագրերը իրականացնելիս գին
իրականացում հարաբերակցությունը դիտենք այս ընդհանուր համատեքստի մեջ։ Շատ կարևոր աշխատանք է սպասվում մեզ, ինչպես միշտ, բայց հիմա կարծում եմ մենք շրջադարձային կետում ենք եւ մեր ամենօրյա աշխատանքի որակը էական բոլոր ոլորտներում, սկսած արտաքին քաղաքականությունից վերջացրած գյուղատնտեսությունում, բոլոր ոլորտներում ճակատագրական նշանակություն է ունենալու մեր երկրի ապագայի համար։ Էլի ուզում եմ ընդգծել, որ երբեմն փորձ է արվում այսպիսի տպավորություն ստեղծել, կառավարությունը ամենևին էլ չի ուզում շրջանցել կամ չառերեսվել այն մարտահրավերները, որոնք առկա են, ընդհակառակը մեր տրամադրվածությունն է առերեսվել այդ մարտահրավերներին, զբաղվել այդ մարտահրավերների լուծմամբ, որպես նպատակ ունենալով Հայաստանի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելը։ Խնդրեմ, եթե կան այլ դիտարկումներ, ասելիք, եթե չկան, ուրեմն ավելի մանրամասն հաստատ ազգային ժողովում կքննարկենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ 2022 թվականի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծի ընդունմանը։ Դեմ չունենք, նախագիծն ընդունված է, շնորհակալություն։